Եվ այսպես, ինչ կարող են սովորեցնել Հայաստանի իշխանություններին եւ անդիմությանը ընտրությունները Մոլդովայում, Վրաստանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հարգել է հեռուստատեսներ այս երեք պետությունները իսկապես այս պահի դրությամբ գոնե միավորում են, որ իրենք հերթական էլեկտորալ ցիկլի մեջ են եւ եթե Վրաստանում եւ Մոլդովայում ընտրությունների օրը որպես այդպեսին արդեն անցել է, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընտրությունները վաղն են լինելու, հիմնական ընտրությունների օրը թեպետ արդեն 72 միլիոնից ավելի ամերիկացի քվեարկել ընտրությունների նախագահի, բայց այնուամենայնիվ մենք կարող ենք որոշակի միջանկյալ արդյունքները արձանագրել եւ որոշակի վերլուծություն անել։ Եկեք սկսենք Մոլդովայից։ Մոլդովայում ընդհանրապես յուրահատուկ մոլդովական հրաշք տեղի ունեցավ, բայց եթե օրինակ ժամանակին մենք Հայաստանի մասին ասում ենք, հայաստանյան հրաշք նկատի ունենալով տնտեսական աճի տեմպերը 2000-ական թվականների, ապա Մոլդովայում այդ մոլդովական հրաշքը դա այն էր, թե ինչպես երկրի գործող իշխանությունը պարտվեց եւ հանրակրթվեի ժամանակ Եվրոմիության հետ կապված երկրի համանդրությունում փոփոխություններ կատարելու հարցում եւ Մայասանդուն երկրի ներսում ընտրությունների արդյունքներում պարտվում էր, բայց արտերկրից եկած ընտրությունների այդ քվեաթերթիկները, այսինքն Մոլդովայի քաղաքացիները արտերկրում մասնակցում են ընտրություններին եւ այդ քվեաթերթիկների շնորհիվ Մայասանդուն երկրորդ անգամ վերընտրվեց նախագահի պաշտոնում, իսկ երկրի համաձայնության մեջ փոփոխություններ են արձանագրվելու եւ ֆիքսվելու է, որ Մոլդովան ձգտում է Եվրոմիության անդամ դառնալ։ Այս առումով է այսպես ասած մոլդովական հրաշքը տեղի ունեցել, սա առաջին կարևորագույն արձանագրումն է, նաեւ եկեք ուղղակի այսպես է քաղաքական կանխատեսում անենք։ Չզարմանաք, որ մոտակա ժամանակահատվածում Հայաստանի քաղաքական դաշտի այն հատվածը, որ իրեն ներկայացնում են որպես արևմտամետ, բայց կրկին ասենք, գլոբալ առումով, ֆունդամենտալ առումով սրանք թուրքական ուժերն են Հայաստանում, իրենք առաջարկելու են, որ Հայաստանի ինտերական նորեզգրքում փոփոխություններ տեղի ունենան եւ արտերկրում ապրող մեր քաղաքացիները հնարավորություն ունենան մասնակցել ինտերական ցիկլին, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Եվս մի շատ կարևոր նրբերանգ կար Մոլդովայի ընտրություններում, որը վստահ եղեք, Նիկոլ Փաշինյանը իր համար արդեն արձանագրել է։ Եթե դու որպես իշխող խումբ լոյալություն ես ցույց տալիս արևմուտքին, անկախ նրանից, թե ինչ հաղթումներ ես իրականացնելու, անկախ նրանից, օրինակ, դիտորդները կկարողանան աշխատել, թե չէ, անկախ նրանից, անդիմադիր քաղաքական հայացքներ ունեցող քաղաքական ուժերը կամ առանձին անհատները մասնակցում են ընտրություններին, թե ոչ, անկախ նրանից, թե դու ստեղծում ես հնարավորություն, որ արտերկրում, բայց այնպիսի երկրում, որտեղ քո վարկանիշը ցածր է, քաղաքացիները ստանան հնարավորություն մասնակցել ընտրություններին, թե ոչ, անկախ ես ամեն ինչից, եթե դու լոյալ ես արևմուտքին, ապա Ժոզեփ Բորելը կամ պետ դեպարտամենտը հանդես կգան հայտարարությամբ եւ կասեն, որ փայլուն ժողովրդավարական ընտրություններ են տեղի ունեցել, վստահ եղեք, որ Նիկոլ Փաշինյանը սա իր համար արձանագրել է։ Շատ կարեւոր է, որ այս արձանագրումը իր համար նաեւ անի հայաստանյան անդիմությունը, հասկանալու համար, թե արտահերթ կամ հերթական ընտրությունների ժամանակ ինչ խնդիրներին իրենք կարող են բախվել։ Սա Մոլդովայի մասում, ինչը վերաբերում է Վրաստանին, այստեղ արդեն անդիմությունը եւս սովորելու շատ բան ունի։ Տեսեք, ինչ պարադոքսալ իրավիճակ է ստեղծվել։ Իշխանությունը ընդդեմս Բիդզինա Իվանիշվելի կուսակցության հաղթել էր ընտրություններում, բայց արևմտյան մեր հարգարժան գործընկերները, նույն ՊԴՊ-ը, Ժոզեփ Բորելը, Շարլ Միշելը, իրենք փաստացիք կասկածի տակ էին դնում ընտրությունների արդյունքները, ավելին Եվրոխորհրդանի պատգամավորներից մեկը, նու հետաքրքիր էսպիսի ձևակերպում տվեց, ասաց, նու ֆորմալ առումով ընտրությունները իհարկե մաքուր են անցել, լուրջ խախտումներ չեն արձանագրվել, բայց այնուամենայնիվ վրացական երազանքի քաղաքական մոտեցումները հակասում են երկրի համանadrությանը, որում ամրագրված է, որ Վրաստանը պետք է ինտեգրվի Եվրոմիության, ուստի ընտրությունների արդյունքները փաստացիորեն անընդունելի են։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ դու կարողանաս ոչ միայն հաղթես ընտրություններում, այլ նաև այն արտաքին լեգիտիմության խնդիրը, որը արևմտյան մեր հարգարժան գործընկերները ստեղծելու են քո համար, դու կարողանաս դրա դեմ պայքարես։ Ու ինչպես դա կարող ես անել, իհարկե ինչ-որ փողոցային ակցիաներով, մեծ հանրահավաքներ հավաքելով եւ այլն, բայց Վրաստանի իշխանությունները բավականին հետաքրքիր քայլ արեցին եւ այստեղ իրենց օգնեց Վիկտոր Օրբանը, Հունգարիայի վարչապետը։ Հիշեցնենք ինչ տեղի ունեցավ ընտրություններից հետո։ Երբ որ տեղի ունեցան ընտրությունները, միջև Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը առաջին պաշտոնական տվյալները ներկայացրեց, որոնց համաձայն վրաստական երազանքը հաղթում էր ընտրություններում, Վիկտոր Օրբանը շնորհավորեց վրացական երազանքին, փայլուն հաղթանակ տանելու կապակցությամբ, ավելին այցելեց նաև Թբիլիսի, դրանով իսկ աջակցություն հայտնելով Վրաստանի իշխող ուժին։ Ավելին դրանից հետո մենք տեսանք, որ մի կողմից կային ՊԴՊ-ի կամ Եվրոմիության բացասական գնահատականները, մյուս կողմից մենք տեսանք, որ
նույն Չինաստանը գլոբալ առումով ընդունեց Վրաստանում տեղի ունեցած ընտրությունների արդյունքները, շնորհավորեց Վրաստանի ժողովրդին տեղի ունեցած արդար ընտրությունների կապակցությամբ։ Սա շատ կարևոր արձանագրում է, որ կրկին ասենք, նաև ընդդիմությունը պետք է հասկանա, թե ինչպես նա պետք է ապագայում լինի, դա հերթական թե արտահերթ ընտրությունների ժամանակ կարողանես արտաքին լեգիտիմության հարցերը լուծել։ Ավելին, տեսեք, եթե մենք խոսում ենք այն մասին, որ ֆորմալ առումով Մոլդովայում տեղի են ունեցել ընտրակեղծիքներ, այսինքն այսպիսի հետաքրքիր ձևով իրենք կարողացել են ապահովել իշխանությունների վերարտադրությունը, նույնը կարող է տեղի ունենալ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ավելին, եթե թերթեք լրատվամիջոցները, եթե սոցիալական ցանցերին մի փոքր ավելի ակտիվ հետևեք, կտեսնեք, որ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներից գալիս են տեղեկություններ այն մասին, թե ինչպես են ընտրակեղծիքներ տեղի ունենում այնտեղ։ Տեսեք, Տեխասում ինչ բավականին հետաքրքիր պրակտիկա է նկատվում։ Քաղաքացիները գալիս են ընտրատեղամաս, քվեարկում են։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կան հատուկ մեքենաներ, որոնց շնորհիվ էլեկտրոնային տարբերակով դու կարող ես քվեարկել։ Քաղաքացիները ընտրում են Դոնալդ Տրամպին, բայց մեքենան, երբ որ տպում է քվեաթերթիկը, ինքը ներկայացնում է քվեաթերթիկ հոգուտ Կամալա Հարիսին։ Այսինքն մենք ինչի ականատեսենք լինում, կարևոր չէ, թե ինչպես են քվեարկելու քաղաքացիները, կարևորն այն է, թե ինչպես են դա հաշվելու։ Այս պարզ ճշմարտությունը նաև հայաստանյան ընդդիմությունը պետք է հասկանա, այն առումով, որ պետք է հասկանան, թե ինչ ահռելի ազդեցություն ունեցող խմբերի դեմ իրենք իրականում պետք է պայքարեն ցանկացած ընտրական ցիկլի շրջանակներում։ Դա իր հերթին նշանակում է, որ ընտրություններին պետք է նախապատրաստվել արդեն երեկվանից, անկախ նրանից դրանք լինեն հերթական թե արտահերթ խորհրդանական ընտրություններ։ Ավելին, սա նաև շատ կարևոր արձանագրում է, հաշվի առնելով այն, որ մեր հարգարժան արևմտյան գործընկերները, սպիտակ պարոնները, իրենք արդեն Հայաստանում նախապատրաստվում են ընտրական ցիկլին։ Ինչի մասին է խոսքը։ Վերջերս Հայաստանում տեղ ունեցավ ստորագրահավաք, որի հիմնական թեզը գոնե ֆորմալ առումով հետևյալն էր, որ անհրաժեշտ ստորագրությունները հավաքվեն, որպեսզի համապատասխան ուժերը դիմեն խորհրդարան և խորհրդարանը նախաձեռնի մի գործընթաց, որի շրջանակներում Հայաստանը հայտ կներկայացնի Եվրոմիության անդամակցությանը, ինչի համար անհրաժեշտ է լինելու անցկացնել հանրաքվե։ Ֆորմալ առումով հենց սրան էր ուղղված այդ ստորագրահավաքը, բայց խորքային քաղաքական առումով մենք ականատես եղանք հետևյալ գործընթացի։ Մեր արևմտյան գործընկերները հաստատեցին, այսպիսի բաց երկնքի տակ քաստինգ անցկացրեցին։ Իրենք ընտրում են այն քաղաքական ուժերը, որոնք ամենայն հավանականությամբ որպես կցորդ կկցվեն Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որպիսի հերթական կամ արտահերթ խորհրդանական ընտրությունների ժամանակ իրենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ Նիկոլ Փաշինյանի համար ապահովեն 50+1 մանդատներ ազգային ժողովում։ Դա իր հերթին կնշանակի ոչ միայն այն, որ Նիկոլ Փաշինյանը կվերարտադրի իր իշխանությունը, սա նաև նշանակելու է, որ արևմտյան մեր գործընկերները ունենալու են իրենց համար գրեթե 100%-ով վերահսկելի իշխող խմբակցություն։ Մտածեք այդ մասին։